Նոյեմբերի 1-ից հետո, երբ ավտոբուսներում կանխիկ վճարելու հնարավորությունը սահմանափակվեց, միասնական տոմսային համակարգին անցումը սահուն ապահովելու պատճառաբանությամբ, հանրության շրջանում դժգոհությունները մեծացան, նաև մետրոյում կուտակումների վերաբերյալ։ Համայնքային իշխանությունը հայտարարեց, միասնական տոմսային համակարգի հետ դա կապ չունի, խնդիրը շարժակազմերն են, և ուրեմն մետրոյի կյանքում ինչ փոխվեց այս ընթացքում։ Ղեկավարությունն ասում է առանձնապես ոչինչ, ծանրաբեռնվածությունը միշտ է եղել, մի օր շատ, մի օր քիչ։ Որ ասեմ, այտենց գլոբալ խնդիր կա, չէ։ Կարելի է տեխնիկական խափանում ասենք, հիմա մեր ուղևորները շատ լինել պատճառով հնարավոր չի լինում արագ մեքենավարը, որ արագ դռները փակի, շարժվի, որ իր գրաֆիկով, այսինքն եթե մոտ մի 15-20 վայրկյան այդ պահում են դռները, փորձում են մտնել, բնականաբար ինք գրաֆիկից արդեն դուրս է թռնում, էլ այն մյուս կայարան ավելի ուշ է հասնում, և այդ շղթան այսինքն ֆառում է 1-2-3 րոպեի տարբերություններ կարա լինի, հոսանքի տատանումներ ունենում նաև, որ կարա նաև խախտի, բայց դա ասենք շատ քիչ է լինում, էլի։ Իսկ ավելի հաճախ, ըստ Բաբկեն Սեդրակյանի, մետրոն երթևեկում է 5 րոպե միջակայքով։ Երևանի մետրոպոլիտենն ընդհանուր առմամբ 32 վագոն ունի, դրանք շուտով իրենց հիսնամյակը կբոլորեն։ Ստորգետնյա երթուղիները սպասարկող շարժակազմերից 9-ը 2 վագոնանի են, 4-ը 3-ական և 2-ը 1-ական։ Օրվա ընթացքում որոշակի պարբերականությամբ վագոնները գնում են դեպո, պարտադիր տեխնիկական զննում անցնելու։ Եթե լուրջ խնդիր է հայտնաբերվում, այնտեղ մնում են մի քանի ժամից մի քանի օր վերանորոգման։ Գնաս գծից որ գալիս է, ընդունում ենք ու անցկացնում ենք տեղոազին, այսինքն տեխնիկական զննում համար առաջին։ Ստուգում ենք տեխնիկական վիճակը, ճակ չլինի, թուլացած չլինի, ջարդած չլինի։ Այսօր արդեն երրորդ գնացնավոր ընդունում ենք ու տեղ զննում ենք կատարում, ուղարկում ենք անխափան գիծ աշխատել։ Դեպոյում այդ պահին 9 վագոն կար, 2-ը պահեստային, մյուսները հերթական զննության կամ նորոգման սպասող։ Ունենք 9-ի 2 հատ գնաց պահեստային, մի հատ հեսա ես կողքի կանավում եմ, պահեստ պատրաստ, այսինքն զննման մաքուր լվացած վիճակում սպասարկում ենք որպես գիծ գնալու համար։ Քիչ այն կողմում գտնվող վերամբարձ վերանորոգման արտադրամասում էլ առավել լուրջ ախտորոշում ունեցող վագոններն են։ Այդտեղ ամբողջովին թափքը բարձրանում է, անվաստայլակը հանվում է տակից, անվազուկեր է փոխում, շարժիչներն է փոխում, ռեդուկտերներն է փոխում, այն ինչը որ այնտեղ հնարավոր չի անելու։ Նմանատիպ աշխատանք պահանջող 2 վագոն կար այստեղ։ Ուղղակի սա, որ գծից է եկել, առաջներ սա արվում է, որ գիծը ապահովենք, գծում մեր գնացների թիվը ապահովենք, որպեսզի կարենանք մեր ուղևորներին անվտանգ տեղափոխենք, դա նոր արդեն այն մյուսի վրա կասրի աշխատանքը, դա էլ կտրվի գիծը։ Ընթացիկ այս նորոգումներից բացի 2022 թվականից մինչև հիմա 12 վագոն էլ հիմնովին է նորոգվել, որոնք 350 000 կիլոմետր վազքից հետո կրկին հիմնանորոգման կարիք են ունենալու։ Մետրոպոլիտենի ղեկավարը նոր վագոնների անհրաժեշտությունն է շեշտում։ Խնդիրն արդեն դրված է կառավարության քննարկմանը։ Եթե նախկինում մտադիր էին 45 վագոն ձեռք բերել, հիմա խոսքը 48-ի մասին է։ Շարժակազմերն այդ դեպքում կլինեն ոչ թե մինչև 3, այլ 4-ական վագոններով։ Տեխնիկական պարամետրերը բոլորը պատրաստ է, արդեն երբ որ գումարայինը կհաստատվի կառավարության կողմից, մենք մրցույթ կհայտարարվի և մրցույթի արդյունքում արդեն տեսնենք ով կհաղթի և այդ վագոնները ձեռք կբերվի։ Սեդրակյանի խոսքով 1 վագոնի արժեքը արտադրող երկրով պայմանավորված 1.5-2 միլիոն դոլար է։ Քննարկվում է ոչ միայն պետական բյուջեից ֆինանսավորման, այլև վարկային միջոցներ ներգրավելու հարցը։ Քաղաքապետի կողմից էլ հանձնարարական ատրված մեր ցիգին, ցիգը զբաղվում է նաև վարկային միջոցներ, նաև տեսնելով վարկային միջոցներ հնարավոր ձեռք բերելու համար։ Նոր վագոններից բացի դեպոյի արդիականացման խնդիր կա, դա առաջին հերթին պետք է անել։ Վագոները որ գա, որ դեպոյում կարողանան սպասարկում անել։ Իսկ առայժմ Երևանի մետրոպոլիտենում շարժասանդուղքների նորացման աշխատանքներ են։ Եթե 2023 թվականին Հանրապետության հրապարակ կայարանի շարժասանդուղքն ուղղակի հիմնանորոգվել էր, այս տարի արդեն 2 կայարանում հինը փոխարինվում է նորով։ Կայարանները չեն փակվում, որ քաղաքի բնակիչներին հնարավորինս քիչ անհարմարություն պատճառվի, ասում են երեկոյան ժամերին են աշխատում, որ ուղևորահոսքը պակաս լինի։ Գործարանային կայարանում ապամոնտաժվել է 3 շարժասանդուղքներից մեկը և մի հատվածում նորն արդեն տեղադրվել է։ Ապամոնտաժման աշխատանքը գործարանային կայարանում սկսվել է հոկտեմբերի 7-ից, ավարտվելու է այս տվյալ շարժասանդուղքը, որը մի ապամոնտաժված է, մինչև
այս ամսվա վերջ։ Բոլոր 3 շարժասանդուղքները փոխարինելու ավարտի ժամկետը դեկտեմբերի վերջն է։ Սասունցի Դավիթ կայարանում նույնպես 3 շարժասանդուղքից մեկն արդեն ապամոնտաժվել է։ Երկու կայարաններում աշխատանքները զուգահեռ են արվում, ուժերը բաշխելով։ Երկրորդի ավարտի ժամկետը կախված է առաջինից։ Եկող տարի էլ շարժասանդուղքը կփոխարինվի Զորավար Անդրանիկ կայարանում։ Մետրոպոլիտենի կայարանները 10 են, հայտնի է, որ եւս 2-ը կառուցելու մտադրություն կա։ Բաբկեն Սեդրակյանն ասում է, Աչափնյակ կայարանի նախագիծը փորձակնության փուլում է։ 2-3 ամսից վերջացնելուց հետո արդեն պետք է շինարարության մրցույթ հայտարարվի։ Իսկ եթե մրցույթը կհայտարարվի եւ դրանից հետո արդեն կապալարուն ունենալուց հետո աշխատանքները կսկսվի, որը որ կտևի մինչեւ 4 տարի։ Սուրմալու առևտրի կենտրոնի հարակից տարածքում նախատեսվող նոր կայարանի մասին էլ զեկուցվել էր քաղաքապետարանի գործակարգավարական վերջին խորհրդակցության ժամանակ։ Նշվել էր, որ նախագծի ձեռքբերման մրցույթի համար մշակված տեխնիկական առաջադրանքի նախագիծը հոկտեմբերի 17-ին քննարկվել է մասնագիտական խմբի նիստում, թե այդ ու թե բյուջետային քննարկումների ժամանակ որոշվել է վերանայել լրամշակել այն։ Եթե մինչև ամսի վերջ մասնագիտական խմբի հաջորդ նիստը կայանա եւ նախագիծը լրամշակված հաստատվի, մենք կգնանք արդեն մրցութային գործընթացի փուլի։ Միաժամանակ նշեմ նաեւ ձեր հանձնարարությամբ նախնական բանակցություններ են տարվում միջազգային կառույցների հետ ծրագրի ֆինանսավորման, հավանական ֆինանսավորման կապակցությամբ։ Մեր առջև քաղաքապետը խնդիր է դրել, որ հրատապ կարգով պետք է այդ կայարանները կառուցվի, եւ կարծում եմ, որ կառուցվելու է անպայման, էլի, առանց մտածելու պետք է լինի, որտեղ մեզ պետք է այսօր էլի այդ կայարանը։ Աննա Զախարյան, Դավիթ Մաչկալյան, Արմեն Գրիգորյան, Կիրակ Դորյալ ուրեր։